Երկու խոսք մեկնաբանության։ Այո, հրավիրեցիք։ Վազել ենք ձեր հետևից, որ խնդրենք։ Չէ, ինչ կա։ Բայց այս լուրերը որտեղ են տարածվեցավ, չգիտեմ։ Ես վեհափառ հայրապետին դիմել եմ առողջապահական պատճառներով եւ սպասում եմ վեհափառ հայրապետի օրհնության, որ երթամ բժշկվելու համար։ Սա է միայն, ես առողջական հարց է պարզապես, այո։ Ուրիշ հարց չունեմ։ Ինչպես եք վերաբերվում հայ եկեղեցու հանդեպ որոշ սրբազանների, եպիսկոպոսների առանձնանալը եւ Գիտեք, մեր եկեղեցին անհատական վարդապետու կամ եպիսկոպոսներու խոսքով չի ղեկավարվիր։ Մեր եկեղեցին իր կանոնները ունի, եպիսկոպոսական սինոդոս եւ ունի գերագույն խորհուրդ, ունի հայրապետ, աս ամենի գլխին։ Հետեւաբար ես անձամբ իմ որոշումներս չէ, որ եկեղեցվո ուղղությունը նշանակեն։ Ժողովներ կան եւ այդ ժողովները կորոշեն, կարծեմ դուք ինձ մոտ թերևս ավելի լավ տեղյակ եք այդ որոշումներու մասին։ Իսկ ձեր հոգևոր եղբայրների, մասնավորապես արդեն կարգալույծ հռչակված Արման Սարոյանի վերաբերյալ, որը եկեղեցու ներսում կամ հավատավոր ժողովրդի ներսում պառակտում է մտցնում, սրա վերաբերյալ ինչ կարող եք ասել, ստիպելով, որ քահանաները Նորից դուք անձնական կարծիքներ եք ձգտում առնել, ես ձեզ նույն պատասխանը պիտի տամ, որ մեր եկեղեցին իր որոշումը կառնէ աս մարմիններով, եւ ես չեմ կարա այնքան դեմ, որ աս եկեղեցվո ես հպարտ եւ խոնարհ ծառա մնեմ, ես չեմ կարա շեղիլ։ Հա։ Եղավ, կներեք, երթամ, հաջորդ ուրիշ ժողովներ անում, կիրակի է մի քիչ։ Ես կուզեմ ձեր միջոցով կոչ անեմ մեր ժողովրդին, որ հավատքով լցկված մի քիչ աղոթենք, որ մեր եկեղեցին զորանա, մեր պետությունը զորանա, մեր հանրապետությունը, մեր վարչապետությունը, որպեսզի զորավիգ մեկ մյուսի հետ կարողանանք առաջնորդել մեր ժողովուրդը ավելի հանգիստ ափերու եւ նավահանգիստներու։ Աղոթենք, մեծ պահք է, մեծ պահքի ընթացք է, հոգեվոր տարրը շատ կարեւոր է մեր կյանքի ներս։ Ես վստահ եմ, աղոթելով Աստված մեզ կարողություն եւ ամեն մարտահրավերներ կարանք հաղթահարել։ Շնորհակալություն, այպես մնամ աղոթքի։ Իրապես չեմ խոսած հետը, պարզապես խոսքեր պիտի ասեմ, անիմաստ են։ Չեմ խոսած հետը։ Ոնց որ դուք կարդացեք, ես էլ կարդացի, ուրիշ բան մը տեղյակ չեմ։ Կներեք։